փոքրիկներին ընդառաջ։ 1-ից 3 տարեկան երեխաների մոտ բնականաբար վնասվածքներ ստանալու հավանականությունը ոչ թե կրկնապատկվում, այլ եռապատկվում է։ Նրանց մոտ հոտի եւ համային զգացողություն դեռևս լավ չեն ձևավորվել եւ նրանք կարող են փորձել կամ խմել քիմիական հյութը։ Մինչեւ 3 տարեկան երեխաների արվածները կազմում են արվածքների տոկոսային առումով մոտորապես 50-60%-ը։ 1-ից 3 տարեկան երեխաների ծնողները պետք է հատկապես աչալուրջ լինեն։ Տեղահավ կոնֆետի փոխարեն։ Շնչահեղձություն եւ ջրահեղձություն։ Արվածքներ՝ կրակ հասակից բարձր։ Այս ամենը 1-ից 3 տարեկան երեխաների անվտանգության մասին պատմող ֆիլմ։ Այս տարիքում երեխաները ձեռք բերելով որոշակի ինքնուրույնություն դառնում են կենսաբանորեն անկախ։ Փոքրիկ հետազոտողները բացում են բոլոր դարակներն ու դռները, մագլցում դժվարամաչելի տեղեր, փորձում ամեն ինչ մասերի բաժանել ու համտեսել, սիրում են խաղալ ջրի և կրակի հետ, սակայն վտանգի զգացում չունեն։ Նրանք շարունակ փորձարկում ու վերափորձարկում են իրականությունը։ Ուշադրություն դարձրեք այն միջավայրի անվտանգությանը, որտեղ գտնվում է երեխան։ Պատահարներով շրջապակված փոքրիկի ծնողները պետք է գիտակցեն տանը որոշ փոփոխություններ անելու անհրաժեշտությունը։ Մանկամտածողությունը զարգանում է շրջակա աշխարհի հետ շփման ընթացքում, ուստի թույլ տանք նրան անարգել զարգանալ։ Ձեր գլուխը իջեցրեք մինչև երեխայի գլխի մակարդակը և այդ մակարդակից նայեք, թե ինչ վտանգներ կարող են լինել երեխայի համար։ Վնասվածքներից խուսափելու նպատակով անհրաժեշտ է կահույքի, մասնավորապես սեղանի սուրանկյունները փակել սմուգանման պաշտպանիչ հատուկ վահանակներով։ Հատկապես վտանգավոր են երեխաների համար սուրճի սեղանները։ Հրաժարվեք սփռոցներից, որովհետև եթե կան սփռոցներ և դրանց վրա կան տաք հեղուկներով բաժակներ, ապա երեխաները կարող են սփռոցի եզրից քաշել և իրենց վրա թափել տաք հեղուկները կամ ավսեները և այրվածքներ կամ վնասվածքներ ստանան։ Դեպք է եղել, որ սուրճ խմելու ժամանակ ծնողները այնպես բռնկվել են խոսակցությամբ, որ չեն նկատել, որ երեխան այդ սկուտեղը քաշել է իր վրա և այդպես ջերմային արվածք է ստացել։ Ինչպես կանխել պատահարները։ Վնասազերծել և կանխարգելել, ճաղապատել ու ցանկապատել, մանկամիջավայրը թելադրում է կազմակերպման իր կանոնները։ Ընդ որում, խստագույն։ Խորհուրդ եմ տալիս միջսենյակային դռների վրա ուշադրություն դարձնել, կանխել միջանցիկ քամիների առկայությունը, ապակիները անպայման դռների վրա պետք է լինեն ամուր, չճոճվեն և որպեսզի կանխվի ապակու կոտրվելու և վնասվածք ստանալու հավանականությունը։ Միջսենյակային դռներից կարելի է ժամանակավորապես հրաժարվել, իսկ պատուհանները նախատեսել բարդ փականներով։ Ճաղապատեք լուսամուտները կամ հանեք պատուհանների բռնակները։ Ստուգեք կահույքի, գրապահարանի, գրադարակների, սեղանի կայունությունը, քան որ երեխաները կարող են բարձրանալ դրանց վրա, վայր ընկնել կամ շրջել իրենց վրա և վնասվել։ Ուշադրություն դարձրեք դարակների պարունակությանը։ Հեռացրեք երեխայի համար հասանելի դարակներից այն ամենը, ինչ կարող է վտանգավոր լինել նրա համար։ Առաջին քայլերն անող փոքրիկի համար սեփական տեղաշարժը լուրջ հաջողություն է։ Ճամփորդությունն էլ ավելի ոգևորիչ է, եթե կա դարակի պարունակությունը հատակին հայտնվելու հեռանկարը։ Այնպես որ մի մաքրազարդեք դարակները, այլ նրանցից հեռացրեք վտանգավոր իրերը։ Երեխաների համար ամենավտանգավոր վայրը խոհանոցը, լոգասենյակն ու խորդանոցներն են։ Խոհանոցն առանձնակի սպառնալիք է։ Փոքրիկների հետ կապված յուրաքանչյուր 4-րդ պատահարը տեղի է ունենում խոհանոցում։ Այս դեպքում արդեն երեխան հպվում է տաք մակերես ունեցող իրին։ Դա կլինի թեյնիկ, դա կլինի կացա, դա կլինի որևիցե շիկացած մի բան։ Այս դեպքում կոնտակտ է լինում։ Շատության պակասը բերում են նրան, որ երեխան արվածք է ստանում։ Առաջի իսկ օգնություն, երբ որ արդեն դեպքը կատարվել է, սարը թրջոցներ կամ սարը ջրի տակ պահի, վերջույթն է, մարմնի որոշ մասերն է, ուղղակի կխնդրեմ, ոչ մի ինքնուրույն կամ խորտ տված բաները չօգտագործեմ, միայն ջուր։ Առաջին օգնության ցուցաբերումը, սակայն, բավարար չէ։
Գրեթե բոլոր դեպքերում կա մասնագիտական բուժօգնության անհրաժեշտություն։ Խոր այրվածքների դեպքում փոքրիկին հարկ է տեղափոխել ճառագայթային բժշկության և այրվածքների գիտական կենտրոն։ Այրվածքների կանխարգելման նպատակով հարկ է առաջնորդվել հետևյալ կանոններով. Սամնապակել մանկան մուտքը դեպի խոհանոց, տաք հեղուկներով տարաները դնել անհասանելի տեղերում, կացանները տեղակայել գազոջախի երկրորդ շերտում, մանկանը չհրապուրել կրակով, դյուրավառնյութերը պահել կրակից հեռու։ Կամ հոսանքին միացած էլեկտրական թեյնիկը, երբեք պետք չէ հոսանքի լայերը ինչ-որ կախված լինի, երեխան կարող է քաշել ամբողջ թեյնիկը շրջվի իրար, բարձր դրեք և այդ վարդակները ավելի բարձր թողնեն։ Հատուկ նախազգուշացում ծնողներին, եթե տանը վարդակները նախատեսված են երեխային հասանելի բարձրության վրա, ապա պարտադիր փակեք դրանք հատուկ վահանակներով։ Կտրականապես հրաժարվեք նաև բաց էլեկտրամալուխներից։ Էլեկտրոայրվածքը դա շատ ցավալի տխուր վերջ չեն ունենում։ Եթե երեխան մոտեցավ էլեկտրոայրվածք կստանա, այդ դեպքում նույնիսկ կարող է վերջույթը կամ մատները կորցնել։ Առանձնակի ուշադրության են արժանի նաև խոհանոցի ներքին դարակները, որոնցում սովորաբար պահվում են կենցաղային տարբեր նյութեր։ Փոքրը չգիտակցելով մեծը հետաքրքրասիրությունից կարող է գնա տեսնի ինչ է։ Թաֆի մաշկի վրա քիմիական այրվածք, հնարավոր է խմի քիմիական այրվածք, իսկ քիմիական այրվածք մաշկը եւ արդեն խմելու դեպքում դուք գիտեք, արդեն ներքին օրգաններն է գնում, դա ավելի վտանգավոր է։ Ծնողներին կխնդրեմ նախ տունը չպահել այդպիսի բաներ, իսկ եթե ինչ-ինչ պատճառներով էլ պահում են, գոնե փակ դարակներում լինի կամ բարձր տեղերում լինի, որպեսզի երեխաներին հասու չլինի։ Շնչահեղձություն եւ ջրահեղձություն, կոճակներ, հաբեր, մետաղադրամներ, սերմեր եւ կորիզներ, այս ամենը երբեմն թույլ չեն տալիս երեխաներին բնականոն շնչել։ 1-ից 3 տարեկան երեխաներին սպառնացող հաջորդ վտանգը շնչահեղձությունն է, ինչը վրա է հասնում շատ հանկարծակի։ Շատ վտանգավոր են երեխայի բռունցքից փոքր առարկաները, այդ թվում կրծքանշանները, էլեկտրական մարտկոցները, չփչած կամ պայթած փուչիկները եւ այլն։ Բրկար ծառայությունում վերջերս արձանագրվել էր դեպք, երեխան կուկուլ էր տվել մետաղադրամ և ծնող անհանգստացած էր, թե ինչ վտանգ կարող է լինել։ Իհարկե օտար մարմինը կարող է ընկնել և կերակրափող և շնչուղիներ, հնարավոր է և շնչառության խանգարումներ մինչև մահվան ելք։ Ծննդամթերքից հատկապես վտանգավոր է ընդեղենը, ընկույս, պինդ քաղցրավենի, կորիզ և այլն, այնինչ երկար ծամել է պահանջում, հրաժարվեք դրանցից։ Չի կարելի երեխային թույլ տալ ուտելիս վազվզել կամ ծիծաղել, քանի որ դա նույնպես կարող է շնչահեղձության պատճառ դառնալ։ Մի կարևոր հանգամանք ևս, երեխաները սիրում են խաղալ պոլիէթիլենային տոպրակներով, որոնք իրականում լուրջ սպառնալիք է, փոքրիկները կարող են անցկացնել դրանք գլխին։ Անսպասելի հազը, բարձրաձայն շնչառությունն ու ձայն արձակելու անկարողությունը վկայում են շնչառության դժվարացման մասին։ Նման խնդիր առկա է նաև լոգասենյակում, ջուրի ևս զերծ չէ վտանգներից։ Զարմանալիորեն երեխաները կարող են ջրահեղձ լինել մոտ 1 լիտր ջրում և 2 րոպեից պակաս ժամանակահատվածում։ Սիրելի մայրեր, ուզում եմ հիշեցնել, որ ձեր երեխան ավելի անվտանգ է, եթե ապահովում եք միջավայրի անվտանգությունը և անընդմեջ հսկում եք երեխային։ 1-ից 3 տարեկան երեխաներին չի կարելի նույնիսկ մի քանի րոպեով մենակ թողնել։ Տեղահավ կոնֆետի փոխարեն։ Կոնֆետի փոխարեն դեղեր համտեսելը ծանոթ սյուժե է մանկիկի կյանքում, տեսողական խապկանք և վտանգը չի ուշանա։ Յուրաքանչյուր 8 րոպեն 1 աշխարհում թունավորվում է 1 երեխա։ Ձեռքի տակ եղած ցանկացած առարկա իր նյութ հեղուկ կարող են փորձել, համտեսել և այդպիսով իրենց փորձանքի մեջ գցել։ Օտարածին ցանկացած տար թունավորման պոտենցիալ աղբյուր է։ Չափահասի համար նախատեսված ընդամենը 1 դեղահաբը կարող է ճակատագրական լինել փոքրիկի համար։ Երեխաները առավել հակված են խմելու քաղցրացված դեղահաբերը և ոշարակները։ Այս տիպի դեղորայք տալուց ծնողները առավել զգուշ պետք է լինեն, որովհետև համը դուր է գալիս երեխաներին և նրանք կարող են ամբողջ սրվակը դատարկել։ Ի դեպ, պարտադիր չէ, որ փոքրիկը հվվի կամ կլանի թունավոր նյութը։ Որոշ դեպքերում բավական է անգամ գտնվել թունավոր նյութերի շրջապատում և շնչել նրանցից արտազատված օդը։ Ավելին, թունավոր որոշ գազեր, օրինակ շմոլ գազը, չունի կրկրիչ ազդեցություն, ուստի թունավորումը կարող է աննկատ լինել։
Փոխարենը կարճ ժամանակահատվածում թույնը կարող է ներթափանցել արյան մեջ։ Որոնք են թունավորման հարուցիչները։ Երեխաների մոտ առավել հաճախ հանդիպում են դեղորայքային թունավորումները։ Երկրորդ տերում են կենցաղային թույներով թունավորումները։ Կարող են լինել թունավորումներ բույսերից, սնկերից, կենդանիների միջատների, օձերի, կարիճների կծածից։ Լինում են թունավորումներ շմոլ գազից, ևս կենցաղային թունավորում է համարվում։ Նկատենք, որ փոքրիկի խաղալիքները, տիկնիկը, խոհանոցային սպասքն ու շրթներկը ևս կարող են վտանգ հարուցել։ Անորակ խաղալիքներից շատերը պարունակում են քիմիական ծանր մետաղներ, սնդիկ, քրոմ ու կապար, որոնց հետ տևական շփման ընթացքում փոքրիկը կարող է թունավորվել։ Եթե մայրերը երեխայի մոտ նկատում են անհասկանալի պատճառով թուլացած վիճակ, կնկոտություն կամ սովորական ծավալի գրգռվածություն, անհանգստություն, այս դեպքում պետք է պարտադիր մտածել թունավորների հանգամանքի մասին և դիմել բժշկի խորհրդատվության։ Շատ կարևոր է ծնողների համար գիտենալ այն անվտանգության կանոնները, որոնք պետք է պահպանել թունավորումներից երեխաներին զերծ պահելու համար։ Թունավորումներից խուսափելու 5 կանոնները։ Մայրիկները պետք է հիշեն, որ դեղորայքը, ալկոհոլը և թունավոր նյութերը պետք է պահել երեխայի համար անհասանելի, հուսալիորեն փակվող դարակներում։ Ընտրեք դեղորայքի այնպիսի տուփեր, որոնք երեխան չի կարող բացել։ Երբեք դեղերը մանկանը որպես կոնֆետներ մի ներկայացրեք։ Խուսափեք երեխայի ներկայությամբ դեղորայք ընդունելուց։ Պահեք դեղորայքը օրիգինալ տուփերում։ Մի գնեք վառ ու գեղեցիկ տուփերով ուտելի հոտ կամ տեսք ունեցող ոչ ուտելի նյութեր։ Պարտադիր պիտակավորեք քիմիական նյութերով տարաները։ Ընդունված սովորույթ է թունավոր նյութերը պահել երեխայի համար քաջածանոթ ու սիրելի ըմպելիքի շշերում։ Սիրելի մայրիկներ, հրաժարվեք այդ վնասակար սովորույթից։ Չէ՞ որ փոքրիկները կարող են շփոթել հեղուկները։ Ինչպես հասկանալ, որ փոքրիկը թունավորվել է։ Տարատեսակ անհանգստությունների ու լացերի տարափում մայրիկներին շատ հաճախ բարդ է տարանջատել խնդիրները։ Ի վերջո ինչու է լալիս փոքրիկը։ Քնատ է, թերսնված, թե թունավորվել է։ Ծնարների ժամանակ երեխաների մոտ դիտվում է առողջ ֆոնի վրա վիճակի հանկարծակի վատացում և ծնողների համար լինում է անհասկանալի, թե ինչով է պայմանավորված այդ կտրուկ վատացումը։ Երեխաները կարող են դառնալ թույլ, քնկոտ, կարող է լինել գունատություն, կարող են ուղեկցվել փսխումներով, ջերմության անկումով, եթե այրող քայքայող տիպի նյութեր են խմած լինում, այս դեպքում երեխայի մոտ առաջանում է խիստ անհանգստություն, երեխաները լացում են, սկսում է թքահոսություն, բերանի լորձաթաղանթների այտություն, կարմրություն և դա արդեն ակնառու հուշում է, որ երեխան պատահաբար ինչ-որ սխալ նյութ է խմել։ Ի դեպ, եթե փոքրիկ այրող նյութ է խմել, հետադարձ այրվածքից խուսափելու համար միշտ ապեք փսխում առաջացնել։ Ցանկացած կայլ, ձեռնարկեք միայն մասնագիտական խորհրդատվություն ստանալուց հետո։ Ծնարանների ժամանակ առաջին օգնությունը ճիշտ ժամանակին ցույց տալը ամենակարևոր պայմանն է։ Անհրաժեշտ է պարտադիր խմեցնել որոշակի հեղուկի փորձել փսխում առաջացնել։ Եթե դա չի հաջողվում, ապա կարելի է փորձել տալ բժշկական ածուխ 1 գրամ կիլոգրամ քաշին դեղաչափով, այսինքն 10 կիլոգրամ երեխա ունեցողին մոտավորապես 40 հավ ածուխ է պետք տալ։ Ի գիտություն, առաջին օգնություն ցուցաբերելուց հետո մի հապաղեք դիմել մասնագետի, քանի որ թույնն ընդունելուց հետո մինչև թունավորման առաջին նշանների հայտ գալը երբեմն բավականին ժամանակ է անցնում, որի ընթացքում թույնը հասցնում է ներծծվել։ Թունավորումների դեպքում մասնագիտական բուժօգնություն ստանալու նպատակով զանգահարեք թունավորումների խորհրդատվական կենտրոն։ Անհրաժեշտության դեպքում թունաբանական շտաբ օգնությունը փոքրիկին կտեղափոխի մուրացան հիվանդանոցային համալիրի մանկական թունաբանական բաժանմունք։ Կենցաղային թունավորումները հաճախ ուղեկցվում են նաև այրվածքներով։ Միևնույն քիմիական նյութը փոքրիկը կարող է խմել և թափել իր վրա։
Հիմնական արվածները դա ամենա, այսպես ասած, բարբարոս վատ արվածներ, խոր արվածներ են, որտեղ իրանք երկարատև են ազդեցությունը լինում այս քիմիական նյութի, ու անթատ խորանում է եւ մենք կարող ենք ունենալ շատ խոր արվածներ։ Ես հատուկ ուզում եմ նշել ծնողների համար, որպեսզի ուշադիր լինեն, քիմիական նյութերը կամ ինչ որ թթուները կամ քացախը, այսպես ասած, էսենցիան, այնպեսի տեղեր պահեն, որպեսզի երեխային հասուցիչ լինի։ Սիրելի մայրիկներ, անտեղի չի կարելիները ժամանակն է փոխարինել ուշադրությամբ ու հոգատարությամբ։ Շարունակեք հսկել երեխայի խաղը, միևնույն ժամանակ թույլ տալով նրան խաղալ։ Չմոռանանք, որ փոքրիկ փորձագետները վստահ են իրենց գործողություններում և անզգուշ իրենց խաղերում։